Ում դիվերսիայի հետ կապված ինչ կարող եք ասել, էսկալացիայի վտանգ կա։ Ճանապարհ կտա։ Տեղեկություն կա, որ սոցկյուղությամբ կրակոցներ են հնչել գիշերը 10-ին։ Իմ անընդհատ պատասխանը կցանկանամ եւս մեկ անգամ հնչեցնել։ Մեր լրատվական ծառայությունը շատ ակտիվ, ինտենսիվ տարածում է տեղեկատվություն, ու ամենակարևորը դուք խնդրում եք կարող եք ասել, հնարավոր է էսկալացիա, որովհետեւ ասում են, որ հենց այդ գործողությունները, ահաբեկչական գործողությունները դիվերսիան դրանք են։ Զուշ, ես նորից ասեմ, չեմ պատասխանելու որևէ հարցի, ասած հաջորդ հարցը, այլ է լինելու սահմանների վիճակի մասին, սահման հնչած կրակոցների մասին, անմիջապես մեր լրատվական ծառայությունը տեղեկատվություն տարածում է։ Որ տղամարդու դի է հայտնաբերվել երկրապահված 5 տարեկան Գեղարքունիքի մարզում, ինչ կասեք այս մասում, ձնաբքի պատճառով։ Նույն բանը կասեմ, կխնդրեմ նաև չչարչարեմ ձեզ, հաստեք այնտեղ նորից հետ կաք։ Երեկվանից կա եւ պաշտոնական տեղեկություն չկա։ Պարոն Սարգսյան, Երեկվանից տեղեկությունը ունի լրատվական ծառայություն եւ լրատվական լրացուցիչ հարցերին այսօր չեմ ցանկանում պատասխանել։ Եթե լրատվական ծառայությունը պետք է պատասխանի դրան, պաշտոնյաները ինչի՞ համար։ Պաշտոնյաները իրենց օրենքով վերապահված է կատարելու համար։ Աշխատանքը մեկնաբանելու եւ ասելու։ Այսօր ծնողները նաեւ դժգոհ մի մասը հեռացան, շատ բարկացած էին կոնկրետ նաեւ ձեր վրա։ Նախագծի հետ կապված դժգոհությունները, այո, ձեր արձագանքի հետ կապված դժգոհություններ ունեին։ Իմ արձագանքը բացարձակ դժգոհելու տեղիք չի տվել, ինչը կարող է փաստել նաև, կխնդրեմ պարոն Նազարյանը, ով նախաձեռնել է, ինքն էլ կփաստի, որ դժգոհության առիթ ընդհանրապես չի եղել, համաձայնեք պարոն Նազարյան։ Չէ, դժգոհությունը դրա հետ կապված չէ, ոչ պահսակ։ Էնպես որ կխնդրեմ նախագծի հետ կապված։ Նախագծի հետ։ Իշտեղ հաշնավորդային նախագծի մասին է, որը Այո, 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 այո։ Եվ հիմա աշխատանքային կարգով քննարկումները սկսվում են եւ տրամաբանական լուծում է տրվելու նախագծին։ Այս ժամանակ նշվում է, որ պետությունը նաեւ այլ օրենքներով սոցիալական երաշխիքի ապահովում է։ Հիմա էլ ենք նշում։ Իրավաբանական տեխնիկայի մեջ չեմ ուզում ձեզ ներքաշեմ, բայց արտոնություններ կան, որոնք արդեն տարբեր օրենքներում ներառված են։ Բաներ կա, որ այս օրենքում չպետք է ներառվի, բան կա, որ ուղղակի հնարավոր չի դա կյանքի կոչել, կհակասի մեկ ուրիշ օրենքի։ Այսպիսի բաներ, հա, բնականաբար իրավական հարթությունում ամբողջը լուծում կտրվի արդեն մենք, այո, քննարկումից հետո աշխատանքային կարգով իրավաբանները կաշխատեն եւ վերջնական տարբերակը արդեն կշրջանառվի։ Այնպես որ ծնողների ես ուղղակի զարմանում եմ, որ իրենք վրթովմունք են հայտնել։ Իրենք ասում են իրենց երեխաների գլուխի մեջ են այս քաղաքականության պատճառով է թշնամին կարողանում ուտել։ Եվ ասում են այդ երաշխիքները, որ քննարկում է երաշխիքների հարցը, ավելի լավ է պաշտպանական համակարգը ամրացնելու հարցը առաջին հերթին քննարկեք, թշնամուն դիմագրավեք։ Պաշտպանական համակարգը ամրանում է եւ ամեն ինչ արվում է, որպեսզի մենք ունենանք ավելի պաշտպանված պետություն ու մարդունակ բանակ։ Շնորհակալություն, այսքանը երևի թե պարոն ասեմ, ոչ պայմանավորված։ Իսկ ինչ է արվում, որ նաև Արցախին պաշտպանենք, որպես Արցախի անվտանգության։ Ամեն ինչ ես ասում եմ։ Արցախի համար ինչ չեք անում։ Արցախի համար ինչ է արվում։